Հուլիսի 19-ին ոստիկանության Արմավիրի մարզային վարչության քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Ջանֆիդա գյուղի մի բնակիչ հողամասում աճեցնում է կանեփի բույսեր։ Ստուգողական գործողությունների արդյունքում տվյալները հաստատվեցին։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում խուզարկությամբ հայտնաբերվել են 1 կիլոգրամ 400 գրամ մարիխուանայի նման ողզանգված և կանեփի 14 բույս։ 52-ամյա տղամարդը իրավապահներին ներկայացրել է նաև հողամասում թաղված ընդհանուր 2 կիլոգրամ 250 գրամ մարիխուանայի զանգվածով տարաներ։ Կազմված փաստաթղթերը ուղարկվել են տարածքային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։